Մեզ հաշվում իմ գործընկերը արդեն կարևոր հանգամանքները նշեց, այսօրվա նիստը ապացույցների հետազոտում էր, ես կուզեի մի շատ հատկանշական, առաջ է հայացքից երկրորդական հարցին ուշադրություն գրավել, ուշադրություն սևեռել, հենց ձեզ լրագրողներին վերաբերող հարցեր, մենք ամենասկզբից բարձրացրեցինք այն հարցը, որ քանի որ հանրային հնչեղությունը պահպանվում է եւ առընդհատ շատ մարդիկ են գալի եւ քչերն են կարողանում ներս գնալ, ավելի մեծ դահլիճ մենք խնդրեցինք ապահովել, դատարանը խոստացավ փորձել, եթե ազատ լինի դահլիճ ապահովել, եւ երկրորդը մենք տեսանք, որ անգամ դատական նիստերում, իսկ դատական նիստում դատավորն է պատասխանատու կարգ ու կանոնի համար, այս դատավորը իմ համար զարմանալիորեն ասես, որ չէ, կարգադիչներն են որոշում, թե որտեղ պետք է կանգնեն եւ այլն, դե եթե անգամ այդ մանր հարցերում են կարող ոչ դատավորը որոշում, մենք կարող ենք վստահ լինել, որ ի վերջո այն վերզիկը, որ կայացվելու է, հենց դատավորն է կայացնել, որ անգամ կարգադիչների հետ կապված հարցը դատավորը չի որոշում, չգիտեմ, այս դատավարությունը շատ հեռու է իրավաբանությունից, մյուս դատական նիստին կարծում եմ դատախազը կավարտի հանրային մեղադրողը, իրապացույցների ներկայացումը արդեն կլինեն մեր ապացույցները, եւ մենք անպայման միջնորդելու ենք, որ այն մարդիկ, ովքեր ստորագրել են այս փորձակնությունը, լավ է, որ նոր քրեական դատավարության օրենսգիրքը այդ հնարավորությունը մեզ տալիս է, ոչ միայն օրենքն է տալիս, այլ պրակտիկայում է կիրառվում, ես ինքս օրինակ Արմեն Գրիգորյանի գործով դա կիրառել եմ եւ շատ կարեւոր է եղել, մենք անպայման միջնորդելու ենք, որ փորձագետները գան դատարան եւ պաշտպանեն իրենց փորձակնությունը, շատ հետաքրքիր է, թե ինչպես են դա նրանք անել, մենք միջնորդեցինք ասելով, որ գիտեք, եթե դուք ասում եք, որ ինչ որ խմբի նպատակ թշնամանք է հրահրվել պաստորեն, գոնե պետք է այդ խումբի իրեն դուժող ընկալի որպես, կամ դուք ընկալեք նրան որպես դուժող, եւ եթե դուք նրան որպես դուժող եք ընկալում, ուրեմն պարտավոր եք դուժող ճանաչել, դուժողի սահմանումը դա է, ֆիզիկական կամ իրավաբանական անձ, այստեղ թեկուզ թող լինի իրավաբանական անձ քաղաքացիական պայմանագիրը որպես կուսակցություն, այդպես էլ ձևակերպումները գնում են, չէ՞, դուք լսեցիք Հայաստանի Հանրապետությունում գրանցված կուսակցություն, եթե դուք անգամ չեք ընկալում որպես դուժող, որտեղ եթե ընկալեիք, ուրեմն դուժող ճանաչեք, ինչի մասին է խոսքը, այսքանը։ Քան պարոն Աթանասյանին ասաց, որ փաստորեն Նիկոլ Փաշինյանը չի վիրավորում ցույց բառից, բայց իրենք որոշել են, դատախազը որոշել է, որ դա ԿՊ-ի հարցային վիրավորանք է, դա էլ ես ասում եմ, ինչ Աթանասյանի խոսքերին միանում եմ, նորից նույն բանը չկրկնեմ։